Դե այսօր ինչից էլ խոսենք, սկսելու ենք Գյումրիից, որտեղ մեծագույն ողբերգություն էր տեղի ունեցածը, սա մեզ համար շատ էական նշանակությունեցով բան է, որտեղ անդադար խոսում է այն ամենի հետ, ինչ որ կատարվել է մեր ժողովրդի հետ պատմությունում, այն որ երեք սերունդների ներկայացուցիչներ էին այդ ընտանիքում, որ այդպես ստացվեց, սա այսպես խոսում է շատ և շատ բաների հետ, բայց հիմա թողնենք մի րոպե այդ մասը մեր ուրեմն ներաշխարի, ինչպես է դրա հետ խոսում, ինչ բաներ է արթնացնում, խոսենք ըստ էության այդ գործից. Առաջինը, դա սիմվոլիկ է, որ տարին սրանով է սկսվում Հայաստանի համար, որովհետև անցած ամբողջ տարի խոսում էինք, որ գլոբալ պատերազմի իրավիճակում է ապրում աշխարը, որ ընթանում է երրորդ համաշխարհային պատերազմը և դա սխալ է անվանել սառը պատերազմ, որովհետև դրսևորումները պատերազմական տակ շատ-շատ կետերում կան, ուղղակի միակ բանը, որ չկա այսօրվա դրությամբ և Աստված տա, որ այդպես էլ մնա, որ չկա գլոբալ միջուկային ընթարում աշխարհում և չկան ընթարումներ ուղիղ գերտերությունների միջև, այլ գերտերությունները տարբեր երկրների տարածքում, դա լինի Սիրիա, դա լինի Ուկրաինա, դա լինի աշխարհի ցանկացած երկրում, որտեղ ոչ տակ պատերազմի դրսևորումներն են, այլ ասենք թե պետական հերաշխություններ, քաղաքացիական ընթարումներ, ինֆորմացիոն պատերազմներ և այլ և այլը, այսինքն այդ ընթարումները սկսել են և գնում են մի հարցի շուրջ հաստորեն, գոյություն ունեցող աշխարհակարգը պահպանվելու է, թե փոխվելու է, իր բոլոր դրսևորումներով, աշխարհակաղաքական և քաղաքակրթական դրսևորումներով, մեխանիզմներով գլոբալ կառավարման, փոխվելու է, թե մնալու է, այս իրավիճակը բերել է այդ բոլոր ընթարումները և երկրորդ կարևոր հանգամանքը, որ զինանոցում ոչինչ արգելված չի, այսպիսի բան, այսպես երկար ժամանակ չկար, նույնիսկ բարապաշարում կոնվենցիոնալ և ոչ կոնվենցիոնալ պատերազմների խնդիր կար, աշխարհը կարծես թե քիչ թե շատ կոնվենցիոնալ էր շարժվում, ասենք դեռևս մի քանի տարի առաջ, հիմա թույլատրված է ամեն ինչ, և այս տեսակետից բոլոր երկրները պետք է պատրաստ լինեն, ոչ ոք չգիտի ինչ ուղտքը չոքի Քոշեմին, ինչպիսին այն կլինի, ոչ ոք չէր սպասում, որ Գյումրիում կարող այսպիսի դեպք լինել, իհարկե, հիմա այս դեպքի վերաբերյալ, երկու հնարավոր դրսևորում է կարող լինել, որ եղել է պատահականություն, ինչպիսի պատահականություն, հոգեկան խանգարում է, թե ինչ է, թե կենցաղային ինչ-որ մի ֆանտաստիկ անսպասելի, որտեղ տրամաբանության մեջ համարյա ոչինչ չի երևում, բայց ասենք թե մի բան կա, որ չենք նկատել, այդպիսի բան է, և երկրորդը, որ նպատակային գործողություն է, և այսպիսի մի բան, եթե ուրիշ խաղաղ ժամանակներում մենք հանգիստ կարող ենք սպասել, թե ոնց կավարտվի քննությունը, ինչ կլինի, ինչպիսի եզրակացությունների կգանք և այլը, այսօր այս գլոբալ պատերազմի պայմաններում իրավիճակը այդպիսին չէ, առաջին իսկ պահից, եթե մենք մի րոպե ենթադրում ենք վատ թարագույնը, որ սա պատահականություն չի, որ սա կազմակերպված դիվերսիա է, քայքայիչ գործողություն, նայինք մեր երկրի նկատմամբ, որտեղ ուրիշ նպատակադրումներին մենք առայժմ չենք էլ կարող բանանել, բայց մենք միշտ պետք է ենթադրենք, որ ինչ կատարվում է, կամ նպատակային կազմակերպված է, կամ եթե նպատակային էլ չէ, պատահականություն է, դրա մասին առանցինք խոսեմ։ Եվ այսպես, նպատակային կազմակերպված է, ում կողմից ինչի համար, ինչ նպատակներ են հետապնդում, իսկ եթե պատահականություն է անգամ, այսօրվա աշխարհում մենք տեսնում ենք, երկրորդ իսկ վարկյանից եղածը սկսում է օգտագործվել այլ նպատակներով, այդպիսին է աշխարը, պետ չի ոչ մեկից վիրավորվել, ասել սա ինչ խայտարակությունը և այլը, դա ոչ մի բանի չի օգնում, մենք պետք է պատրաստ լինենք դիմակայելու, մենք պետք է պատրաստ լինենք ճշգրիտ գործելու, մենք պետք է պատրաստ լինենք, որ դա կարող է օգտագործվել մեր ներսում բախումներ, ցնցումներ և այլ բաներ առաջացնելու, և պետք է պատրաստ լինենք, դեպքը ցույց տվեց, որ մենք շատ քիչ ենք պատրաստ, հատկապես այն համակարգերը, որ պետք է պատրաստ լինեին, օրինակ, իշխանական համակարգի գործողությունները բացարձակ հայտարարություն են, այսինքն պարզվեց, որ Հայաստանը ոչ մի տրամաբանության մեջ պատրաստ չի գործել, այսինքն պատրաստ չի գործել, եթե դա ինչ-որ
parsban e, vor hatuk kazmakerpats ban chi, ait depkum el arachanumen bazmativ hartser, voronk petk e stanayin hstak lutsumner. Et hatsuneri jnsogh metsamastutyuna voch miayn chlutsvets. Նույնիսկ չկազմակերպված, եթե ոչ մեկի կողմից չդրդված դեր իրավիճակում, արդեն սկսեց պրոբլեմներ առաջացնել, իսկ առավել եւս, երբ որ արդեն խառնվեցին նաեւ ուժեր, խմբեր, միջավայրեր, որպեսզի դա հարմարեցնել այլ խնդիրների համար. Մենք նմանատիպ հանցագործություն ունեցել ենք, որ անհասկանալի էր, թե ինչ է հոկտեմբերի 27-ը, երբ որ մտածում էին, ասենք թե ուղեղի մտագնություն է, որ կոնկրետ պրոբլեմը, բայց կոնկրետ պրոբլեմը ենթադրվում էր, որ մի մարդու վերաբերյալ, բայց այնտեղ, երբ որ դու տեսնում ես 8-ը սպանված կա, որոնցից 4-ը նպատակային, միանգամից այն ժամանակ էլ հարց առաջացավ, թե սա պարզագույն մտագնության իրավիճակ չէ, որ ինչ-որ ուրիշ բաներ է խաղարկվում, բայց մենք այն ժամանակ արդեն չկարողացանք այդ ճանապարհով գնալ, չկարողացանք կազմակերպել նորմալ քննություն, չկարողացանք հասկանալ ինչ կատարվեց, ու կողմից, ինչու եւ այլը։ Եվ շատ արագ սկսվեցին շահարկումները, եւ շատ արագ սկսեց օգտագործումը այլ եւ այլ նպատակների, եւ մենք այդպես էլ ճշմարտությունը չիմացանք։ Հիմա այս նույնը կարող է լինել եւ այս դեպքի վերաբերյալ։ Չնայած սա շատ ավելի կարևոր է, զարմանալի բան է միգուցե ասում, թվում է այն ժամանակ գնդակարվեց պետության ղեկավարությունը եւ այլ, բայց այն ժամանակ աշխարհը ավելի խաղաղ պայմաններում էր։ Հիմա մենք իրավունք չունենք ուղղակի վրիպելու, մենք պետք է հստակ հասկանանք, ինչ է կատարվել եւ ինչ քայլ կատարում ենք, պետք է բխի դրանից։ Ուրեմն այսպես է, մի կողմից կատարվածը, ասում եմ, սարսափելի բան է եւ մատավատ մեր ժողովրդի համար կրկնում եմ, դա շատ այսպես խորքային շերտերի հետ է միանգամից սկսում խոսել եւ բնական էր այդպիսի շատ այսպես խորը համընդհանուր եւ այլ արձագանքը, սա բնական է, մարդկային արձագանքը լրիվ բնական, բայց ուրիշ հարց է, որ զուգահեռ միանգամից այսօրվա աշխարհում մանավանդ սկսում են գործել ուժեր, խմբեր, թե դրսի, թե ներսի, որոնք ինչ-ինչ տրամաբանություններ են տեսնում իրենց գործունեության համար, այսինքն շահարկումը միանգամից սկսվում է, միանգամից։ Հիմա նույնիսկ մեկ ակնթարթի հապաղում չկա։ Եվ այդ տեսակետից մենք պետք է բացարձակ զգոն լինենք։ Օրինակ ես տեսա Գյումրիում, որ եկեղեցին է փորձում այդ իմաստով ինչ-ինչ դեր խաղա, դա շատ ողջունել է անկախներից, թե ինչքանով ստացվեց, չստացվեց, բայց փորձում էր այսպես կառավարության շրջանում թույլ չտալ ներքին բախում եւ այլ եւ այլ, այդ ամենը կարեւոր է, բայց այսպես ասեմ, հասկանում եք, Հայաստանը վերջի 20 անկախության օրերից սկսված միշտ ունեցել է ներսում համակարգեր, որոնք նման իրավիճակներում կարողացել են լուծումներ տան։ Իհարկե լավագույնը կլինի, որ դու ունես իդեալական պետություն եւ պետությունը ինքը այդ կառույցները ունի, բայց այսպես էր պատերազմի տարիներին կառույցի դերը, որը նման իրավիճակներում իրավիճակի էր գնահատել, համադրել, թույլ չտալ բախումներ, լսել տարբեր տեսակետները, ցանկացած ուժ կարողանար դիմել եւ կարողանար ինչ որ կարեւոր ինֆորմացիա հաղորդել եւ այլը, պատերազմի տերենին ազգային անվտանգության համակարգներ, երբ պատերազմական շրջանում այդպիսի դեր ստանձնեց Ղարաբաղը, իր երեք ղեկավարները այն ժամանակվա, ես նկատի ունեմ, ուրեմն Ռոբերտ Քոչարյանը, այն ժամանակվա Ռոբերտ Քոչարյանը, Սամվել Բաբայանը, այն ժամանակվա Սամվել Բաբայանը եւ Պարքև Սրբազանը, այս երեք մարդիկ այսպես շատ ծանրակշիր տեղ ու դեր ունեին, որպեսզի Հայաստանում 94-ից հետո ինչ բռնկվում էր, ինչ պրոբլեմներ լինում էին, կարելի էր այնտեղ խոսել, այս հիբրիդային պատերազմի դրսևորումները կային այն ժամանակ էլ, եւ այդ պատերազմի շրջանակում ով ուզում էր գործել, այնտեղ կարող էր համադրել պրոբլեմները ուժերի միջև, նրանք ինչ որ չափով մեղմել, կարգավորել կարողանում էին։ Դրանից հետո 97-8-ից հետո առաջացավ մտավորականության խորհուրդը եւ նրա ավականին, եթե հիշում եք, Սիլվա Կապուտիկյան, Օհան Դուրյան, Ռաֆայել Ղազարյան, Էդուարդ Սիմոնյանց, Լենսեր Աղալովյան եւ այլ, այսինքն ակադեմիկոսներ, հարգված մարդիկ, հասկացող մարդիկ եւ այլը, ինչ որ բան լինում էր, նրանք կարողանում էին կարգավորել։ Հիմա ոչ մի տենց համակարգ չկա։ Վերջի փորձը կատարվեց այդպիսի համակարգ ունենալ մարտի 1-ի իրադարձություններից հետո, երբ որ իշխանական շրջանակները շատ անհաջող ձևով, այսպես նախաձեռնողը
մեծ Տեր Մեսրոպներ, եթե հիշում եք, մտավորականության ինչ-որ շրջանակ փորձի կողմերի հետ խոսել, բայց անգամ ակնհայտ երևաց, որ իշխանությունը շատ է խառնված դրա մեջ, որ իրենն է փորձում դադարեցնել, որ դա չվերածվեց այդպիսի շրջանակին. Այսօր մենք դա չունենք, իսկ դա անթույլատրելի է, այսինքն այսօր որ մի բան լինում է, չկա մի օղակ, որ կողմերի հետ կարողանա խոսի եւ թույլ չտա բախում, սա մեկ։ Չկա մի օղակ, որը այդ հիբրիդային պատերազմով զբաղի, մեր դեմ պատերազմ է գնում։ Այս գործողությունը պատերազմ է, թե այս գործողությունը բնական է։ Մենք պետք է անդադար գնանք։ Եվ երրորդ դա ամենակարևորը, ասենք ես մի բան գիտեմ իրադարձության հետ կապված, ում ասեմ այսօր, ինձ կարող եք ասել։ Ում։ Խորհուրդ տվեք, ում ասեմ։ Ես ձեզ հարցնում եմ լինելով քաղաքական գործիչ, որը տեսնում է շատ բաներ եւ այլն, իսկ շարքային մարդը ինչ անի։ Ասենք հստակ մի բան գիտի, որտեղ գնա, ոստիկանություն, դատախազություն, ազգային անվտանգություն, որևէ կուսակցություն, ուր գնա, ում ասի։ Այս չի խնդիրներ։